Arman Abovyan'ı Yerevan'ı Avakan'ı Antan'ı, Antan'ı Bekamiz, Yev Karçun Mank Kalkakan Başlığı'na Norres Kısır İl Gorsun Eğitim'e, Yev Kortan'ın İr Tesak'a Limelov, Yes Kıttım'a Vurdurakan, Anradakçı Umenar'ı, Hetagam İl Gorsun Eğitim'e. Kıştın, Yerevan'ı Avakan'ı Eğitim'e, Yerevan'ı Avakan'ı Eğitim'e, Yerevan'ı Avakan'ı Eğitim'e, Yerevan'ı խնդիրներով, եթե պարոն Աբովյանը կգա խորհրդարան, Երևանի խնդիրներով կզբաղվեն ավականում մեր մյուս ներկայացուցիչները եւ նա կզբաղվի խորհրդարանական գործունեությամբ։ Եթե նա չի գա խորհրդարան, նա կզբաղվի ավականում գործունեությամբ, ընդ որում կրկնվում է պարոն Աբովյանը ընդամենը 1 ամիսը, ինչ գործունեություն է ծավալում որպես Երևանի ավականում։ Պարոն Այֆիաջան, ճիշտ է, որ Հովիկ Աբրահամյանի որդին Արգամ Աբրահամյանը ասել է, որ վերջին րոպեին ոնց որ հրաժարվել է ցուցակում ընդգրկվել այն պատճառաբանությամբ, որ 5% շեմը կասկածում է, որ կհաղթահարեք։ Դա ճիշտ է, թե չէ։ Ճիշտ է, որ Արգամ Աբրահամյանը Հովիկ Աբրահամյանի որդին չի ընդգրկվել ցուցակում զուտ այն պատճառով, որ կասկածել է, որ 5% շեմը կհաղթահարեք։ Վստահաբար ձեզ ասում եմ, մեր քաղաքական թիմը քննարկել է եւ որոշում է կայացել եւ այս տեսքը ստացել է մեր քաղաքական քննարկումների արդյունքում։ Նման բովանդակությամբ քննարկում, որ այս շեմը կանցնի թե չի անցնի, մեր մոտ նմանատիպ քննարկում չի եղել, դա ապատեղեկատվություն է։ Իսկ իմ անձնական ներքին վստահ համոզմունքն է, որ Արգամ Աբրահամյանը բավականին մեծ հեղինակություն է գոյանում, հատկապես Արարատի մարզում։ Բայց ինչու չընդգրկեցիք ցուցակ այդ դեպքում։ Անձնական ցանկությունները Պանեֆիաջան հարցադրում էին հնչում, եթե օլիգարխները չեն լինելու հաջորդ խորհրդարանում, ինչու է գալիք Ծառիկյան այդ դեպքում։ Դուք ձեր հարցի մեջ ձևակերպում ով է հանդես գալի, որովհետեւին չեմ համարում, Գագիկ Ծառիկյանը օլիգարխ չէ եւ նա իր գործունեությունը քաղաքական ծավալել է հասարակության աչքի առջև, հրապարակային եւ հետագայում վստահ եմ նույն ձեռագրով նույն գործելաոճով էլ գործունեությունը ծավալել։ Ամեն դեպքում օրենսդրական խոշոր սեփականատեր պարոն Ծառուկյանն ասել է, չի զբաղվել, իսկ ազգային ժողովը օրենսդիր մարմինն է։ Ձեր ձևակերպման մեջ քուր ընկալում եք առհասարակ ձևակերպում, ասեմ ինչու, որովհետեւ Գագիկ Ծառուկյանը հանդիսացել է նախկին Վարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավարը, ներկայումս Ծառուկյան Դաշիկ խմբակցության ղեկավարը, իսկ այսօր էլ մենք կարող ենք արձանագրել, որ Ծառուկյան խմբակցությունը ամենաակտիվ օրենսդրական նախաձեռնություններով հանդես եկող խմբակցությունն է եւ պատահական չէ, որ այսօր էլ պարլամենտ մոնիտորինգ կայքը հրապարակել է պաշտոնական տվյալներ, որտեղ մասնավորապես շատ հստակ ներկայացված են, որ պարլամենտում ամենաակտիվ պատգամավորները Ծառուկյան խմբակցության ներկայացիչները, նաև հաշվարկներ օրենսդրական նախաձեռնությունները եւ ակտիվ իրաց գործունեությունը, եւ դա վկայում է այն մասին, որ նաեւ Գայք Ծառուկյանը եւ մեր խմբակցությունը ամենաակտիվն է։ Պարոն Ծառուկյան, ցածի իմ քարի դաշնից կարծես մի սյուժեի պայքարում երկրորդ տեղի համար դուք Պարտավաճ Հայաստանի ո՞ր տեղի համար պայքարում, ովքեր են նախանցել։ Ես ակնհայտ եմ ասել, մենք աշխատում ենք մեր երկրին մեր հնարավորությանը ներկայացնել մեր ծրագրերը, մեր մոտեցումները, մեր քայլերի հերթականությունը եւ փորձելու ենք առավելագույն ծրագրեր ստանալ, որպեսզի մեր ծրագրերը իրականացնենք, բայց տեղի պայքարելու այս տրամաբանությունը նախորդ բարձրաձայնելը եւս տեղի չի բերում։ Կարծում եմ, յուրաքանչյուր այն քաղաքական ուժ, որ հավատքություն ունի խորհրդարան գալու, պետք է առավելագույնս ջանքեր գործադրի, որպեսզի իր մասնակցությունը հնարավորինս ծառայի չի։ Պարոն Էֆեյ, Գագիկ Ծառուկյանը որպես ամենաակտիվ պատգամավոր կապազանորներից մեկը դեպոնվացան։ Քանի անգամ է օրենսդրական նախաձեռնությամբ հանդես եկել, սնապագիտ ներկայացրել հեղինակ։ Ես քիչ առաջ ձեզ պատասխանեցի, մեկ անգամ եւս ձեզ ասում, Ծառուկյան խմբակցությունում յուրաքանչյուր պատգամավորի կողմից ներկայացված առաջարկություն օրենսդրական հերացում կլինի, մայրենք կլինի, դա քննարկվում է խմբակցություն։ Իսկ խմբակցության ղեկավարի մասին էլ քիչ առաջ ասացի։ Դուք համաձայն եք, որ այս իշխանությունների օրոք սեռական փոքրամասնությունները եւ աղանդավորները գլուխ են բարձրացել եւ վեհապարին վտանգ է սպառնում։ Տեսեք, առհասարակ վեհապարի անվտանգության մասով, եթե մենք նման խնդիր արձանագրում ենք, բնականաբար այսօրվա օրենսդրությունը եւս հնարավորություն տալիս է անվտանգության հետ կապված միջոցառումներ իրականացնել
եւ օրենքի հետ կապված մի փոքր կարծես թե նախընտրական դրամատրություն եւ նախընտրական ավելի քաշկեղտոտ զգացողություններ կա ձևակերպումների մեջ նաեւ մենք գտնում ենք որ մեր հայ հեղինական եկեղեցուն պետք է իր դիրքերը ամուր պահպանի ինչպես համագրված է նաեւ սահմանադրությամբ եւ ինչպես մեր երկրի բնակչության մեծ ամասնությունը հենց այդ կրոնի դավանանքի կրողներն են եւ ոչ միայն կրողը պետք է լինենք այլ դա պետք է լինի մեր ապրելակերպը եւ եթե անհրաժեշտություններ կա անվտանգության պահպանման միանշանակ պետք է պահպանվի.